Gold's Gym համաշխարհային բրենդն այս տարի նշում է իր 50-ամյակը։ Հայ մարզասերների կողմից սիրված Gold's Gym-ը Երևանում արդեն 2 հասցե ունի։ Արտասահմանում լիցենզավորված պրոֆեսիոնալ մարզիչները կօգնեն գրագետ և արդյունավետ մարզվել։ Gold's Gym-ի մարզասրահներում սպորտը վերածվում է ապրելակերպի, առողջությունը դառնում է գեղեցկության առաջին նախապայմանը։ Ամիրյան 27 հասցեում գտնվող նորաբաց մարզասրահը սպասում է ձեզ։ Ուժեղ լինենք միասին. Gold's Gym.